Ուրեմն նախապես մենք պետք է թերևս արմատներին հասնանք, ինչպես դա ձևավորվեց Եկեղեցու կյանքի մեջ։ Մենք տեսնում ենք, որ բավական մեծ դեր ունեցել հատկապես այն շրջանը, երբ ամբողջ հռոմեական կայսրության տարածքը մի տեսակ նպաստեց, որպեսզի այդ տարածքով կքարոզվի քրիստոնեությունը։ Եվ հետո հետագայում, երբ տեսնում ենք, որ պետականորեն ընդունվեց քրիստոնեությունն իբրև հավատք կրոն, շատ բաներ ներմուծվեցին նաև եկեղեցին, նաև իրավական այն կարևոր ինստիտուցիոնալ մանրուքները, որոնք որ կատարվում են միմիայն քաղաքացիական դատարանի միջոցով։ Մենք տեսնում ենք, որ հռոմեական իրավունքն այս դեպքում բավական օգտակար եւ մի տեսակ հիմք է եղել նաև եկեղեցական իրավունքի ձևավորման համար։ Եվ հատուկ աստվածաբանական նաև կրթության մեջ առանձին ճյուղ կար, որը կանոնագիտությունն էր, իրավագիտությունն էր։ Սրանով է պայմանավորված նաև, որ նաև աստվածաշնչյան արդեն դրվագում տեսնում ենք, որ Աստված է որոշում այս դեպքում իր ընտրյալ անձի մարգարեի միջոցով։ Աստվածաշնչյան հատկապես առաջին 5 գրքերը, որոնք հնգամատյան են կոչվում, հենց սահմանում են օրենսդրական այն կարևոր նորմերը, որոնք որ հոգևոր իշխանության հեղինակությամբ են մատուցվում։ Մովսեսը կամ իրենից հետո եկող մարգարեները խոսում են Աստծո անունից, եւ դա բխեցնում են Աստծո խոսքից եւ այդ տրամաբանությունից։ Հայտնի է, որ մինչև 10-րդ դարը բիզանդական կայսրության մեջ դեռևս զուգահեռ կար քաղաքացիական օրենք, դատարանը, որը որ ամուսնական խնդիրները լուծում էր։ Մենք տեսնում ենք, որ օրինակ, երբ Կոստանդիանոս կայսեր, որը ընդունեց քրիստոնեությունը որպես հավասար կրոն մյուս կրոնների, եւ Թեոդոս մեծ կայսեր օրոք, որը որ արդեն ինչպես մեզ մոտ տրդատ թագավորը, հրճակեց ամբողջ բիզանդական կայսրության մեջ, հռոմեական կայսրության մեջ քրիստոնեությունը իբրև բացարձակ կրոն, արդեն սկսեց բարձրացնել նաև հեղինակությունը հոգևոր իշխանության, ասելով, որ առանց Աստծո օրհնության եղած պսակը կարող է անգամ անվավեր դիտարկվել։ Եվ նպատակն այն էր, որպեսզի հնարավորինս դիմացն առնվեր շատ ամուսնալուծությունների եւ իր ձեւի մեջ նաեւ ամուսներ ամուսնական կյանքում այն շնությունների, անարակությունների, որոնք այդ դարաշրջանի հատկապես հեթանոսությունից որոշ մնացուկներ արդյունքում դեռևս գործում էին։ Հայկական միջավայրը մենք տեսնում ենք, որ մի տեսակ հեղափոխող է դառնում հատկապես ներսես մեծ կաթողիկոսի եկեղեցական ժողովը, որը ներընտանեկան եւ ներհասարակական շատ խնդիրներ է լուծում։ Եվ դրա համար եւ պատմիչների, եւ նաեւ մի տեսակ այժմյան բարոյական մոտեցմամբ մտածող մարդկանց համար, երբ նայում ենք արշակավանի կառուցումը, եղավ մի տեսակ այդ բախումային վիճակ, երբ ասում եմ անգամ պատմիչը հիշում է, որ մարդ կար, որ երբ արշակավանում գնացին կնաթողներ, անգամ տասկին առավ, իսկ այն մի տեսակ դիտվեց բարոյական մեծ հանցագործություն, ապտակ այն արժեհամակարգին, որը որթե գրվել էր իբրև այդպիսին ամբողջ ժողովրդի կողմից։ Եվ հետևաբար մենք նայում ենք, որ սա քրիստոնեական ընկալման մեջ խորուրդ է կոչվում եւ իր ձեւի մեջ անլուծանելի է, եթե դիտում ենք Քրիստոսի խոսքը։ Բնականաբար հին ժողովուրդներից, հին աշխարից մինչև Քրիստոսի ժամանակաշրջան բավական լուրջ փոփոխություն տեղի ունեցել է, բայց քրիստոնեությունը դարձավ այն բարձրագույն աստիճանը, որի վրա նաև սրբագործվեց ամուսնությունը։ Նայեք, մենք տեսնում ենք հին գտակարանում դեպքեր, երբ մեկ կամ մի քանի կանայք ունեին անգամ նահապետները։ Քրիստոնեությունը բարձրացրեց այն աստիճանի, որ այր եւ կնոջ միությունը դիտարկեց իբրև Քրիստոսի եւ եկեղեցու միության սիմվոլիկ այդ պատկերացման մեջ, այնպես ինչպես որ Քրիստոս իր անձը տվեց եկեղեցու համար, նույնքեր այրը, տղամարդը իր կնոջ համար, իր ընտանիքի համար պատրաստ այս ժողովրդությանը։ Եվ ասվում է, որ սա միակ խորհուրդն է, որ եկավ դրախտից, եւ դրա համար դիտարկվում է այլևս մեկ մարմին։ Եվ Քրիստոս հստակ, երբ իրեն ասում են որևէ պատճառով արժե որ մարդը եւ կինը բաժանվեն, եւ Քրիստոս ասում է սկզբից իվեր, Աստված երբ ստեղծեց, ասաց, որ արու եւ եկ թող լինեն, եւ այսուտեւ մեկ մարմին լինեն, եւ ինչ որ Աստված միացրեց, մարդը թող չբաժանի, սրբազան կերպով դնելով, որ ոչ թե ուղակի դա պարզ համաձայնություն է, այլ Աստծո միջոցով, Աստծո ներկայությամբ միություն է, այլևս մեկ դիտարկելով։ Եվ երբ իրեն ասում են, իսկ այդ դեպքում ինչու Մովսեսը ապահարզանի թուղթ տալ, հա, հանցն արարեց, ասում է, դա մարդու խստասրտության պատճառով, եւ մարդը արդեն ավելի սառնասիրտ, մի տեսակ ավելի հաշվարկային դարձավ, եւ ասում է, միայն մի պատճառով, որն է շնությունը, անառակությունը։ Հետաքրիր է, որ մենք երբ նայում ենք նույնքեր միջնադարյան մեր կանոնագետներին, մարդիկ, ովքեր նաեւ ժողովական այսպես որոշումներն են
հրապարակ հանել, օրինակ Սուրբ Բարսեղ կեսարացին ասում է, որ շնությունը պատճառ է, որպեսզի բաժանվի, բայց հետաքրքիր է, որ քրիստոնեական միջավայրում դեռևս հայ իշխանության արդյունքում ենթադրենք տղամարդու շնության պատճառով հաճախ հորդորվում էր, որպեսզի կինը տանը մնար, կնոջ դեպքը միանշանակ մի տեսակ բանը պատճառ էր դառնում, որպեսզի բաժանումը լիներ, բայց ընդհանուր իմաստով մենք նայում ենք Քրիստոսի ասածը, եթե հղումը ամենաուղղակի կերպով տնենք, որ բացառում է խորքում հոգևոր իմաստով ամուսնության լուծարումը։ Եվ նայեք, մենք տեսնում ենք անգամ երկակ ամուսնության, երրորդ, չորրորդ ամուսնության մասին կանոններ, որտեղ երրորդ և չորրորդ ամուսնությունը հաճախ դիտարկվում էր իբրև անառակություն, ուղղակի։ Եվ դրա համար անգամ նաև հոգևորականների օրինակը մի տեսակ դասագրքի պես փորձեցին անել, որևէ հոգևորական երկրորդ անգամ ամուսնանալու իրավունք չունի։ Եվ սրանով ցույց տալով, այն ինչ որ Պողոս Առաքյալն ասում, հա, ինչ որ նմանվեցեք ինձ, ինչպես ես Քրիստոսին, ամեն մի հոգևորական իր կերպի մեջ էլ սա իր մեջ է ներառում, ասելով նմանվեցեք ինձ, ինչպես ես Քրիստոսին։ Ընդհանուր օրենսդրական դաշտում, երբ մենք նայում ենք այժմ, այլեր բնականաբար մինչև հեղափոխության շրջանը սովետական կարգերի հաստատումը, երբ եկեղեցական պսակը կատարած հոգևորական հատկապես թեմի առաջնորդ եպիսկոպոսն էր որոշում ամուսնալուծություն պիտի լիներ թե ոչ, դա քննվում էր բնականաբար, եւ կարևոր պայմանը այս երկուսն էին դիտարկվում, շնությունը, անառակությունը, եւ երբ խափեություն էր եղել արդյունքում, հա, երբ ինչ-որ արատ էր եղել, որը նախապես չէին ասել։ Եկեղեցական առողությունները, մեր մասշտոցը, որով մենք կատարում ենք եկեղեցական առողությունները, նախապես հորդորում է մեզ, որպեսի նախ հոգևորականը քննի, որպեսի բռնությամբ տեղի չունենա սա, ինչքանով են իրար հավանում և սիրում մարդիկ, ծնողների հավանությունը կա թե ոչ, օրհնությունը կա թե ոչ, չհասության խնդիր է հաճախ դիտարկվում, այսինքն հասեն իրար, ինչպես ժողովրդական մեր լեզվով ենք ասում, այսինքն ազգակցական կապ ունեն թե ոչ, եւ գիտեք, որ մինչեւ 7-ը պորտն է դիտարկվում։ Սրանից բացի նաեւ չհասության կային խնամիական կերպ, երբ այսինքն այդ եւ կին արդեն դիտարկվում են մեկ մարմին եւ իրենց հարազատներն էլ իրար նկատմամբ այլևս հարազատ էին, եւ նաեւ կնքահայր եւ սանիկ հարաբերության մեջ այլևս կնքահայրական այս կապի մեջ դիտարկվում էր, որ մինչեւ 3 պորտ պետք է անպայման գոնե լրացած լինի նոդրանից դուրս ամուսնությունը։ Եվ նաև հետաքրքիր կերպով ամուսնալության համար պայման կարող էր դիտարկվել 7 տարի ամուսնուց լուրջ չունենալը, այսինքն եթե զինվոր է գնացել, եթե պանդուխտ է, որևէ լուրջ եթե չկա, սա դիտարկվում էր հիմք ամուսնալուծության։ Հիմա հայկական միջավայրում մենք տեսնում ենք այս ժամանակներում անգամ շատ մարդիկ, երբ գալիս են, որոնք եկեղեցով են ամուսնացել, ասում են, մենք եկեղեցով ենք ամուսնացել եւ ուզում ենք հենց եկեղեցու կողմից էլ օրհնությունն ունենալ, բաժանվելու, իսկ հաճախ մենք տեսնում ենք, որ հետ սովետական շրջանում սա քան որ կանոնակարգված չէ, այնքանով որ մեր երկրում ավելի գերադաս է դիտարկվում բնականաբար քաղաքացիական իշխանությունը, մենք ուղարկում ենք քաղաքացիական դատարան, բայց այսպես թե անպես իրենցից շատերը բարոյական կերպով պատասխանատու են զգում այն եկեղեցու հոգևորականի ու Աստծո առաջ, որ իրենց օրհնել և միացրել, և կարծում եմ, որ սա իր ժամանակին ինչ-որ կերպ աստիճանաբար կհասունացնի նաև խնդիրը ավելի իրավական հոգևոր կանոնական վիճակով ձևակերպման։ Լուծում եք տալիս այդ մոտեցմանը, այսինքն իրենց խնդրանքին ընդառաջ է գնում, թե միանգամից Որպես կանոն ուղղորդում ենք հատկապես հոգևորականները, քահանաները, հա, որևէ կերպ անգամ կանոնական իմաստով իշխանություն չունեն դա լուծարելու, դա եպիսկոպոսն է ժողովական կերպով անում, եթե անգամ հնի շրջանն ենք դիտարկում, այնպես ինչպես դատարանն է այժմ անում, այն ժամանակ էլ ինչ-որ ժամանակ է տրվել, որպեսզի կարողանան հաշտության եզրեր գտնել, նաևնես իրենց հետ հոգեբանորեն և այլ կերպով աշխատանք տանելով։ Այժմ մենք այդ աշխատանքները փորձում ենք տանել օգտներով մի տեսակ անուղակի կերպով դատարանին, որպեսզի ինքն էլ հնարավորինս այն ժամանակը շրջանը, որը տալիս է բաժանության կամք հայտնողներին, որպեսզի հնարավորինս օգտակար լինի և իրենք, եթե հնարավոր է, բաժանման քայլը չանեն։